Առաջիկայում մեծ իրադարձություններ ենք սպասում, որոնք կապված են TRIPP նախագծի գործարկման հետ։ Փաշինյան։ Թուրքիան շահագրգռված է Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ խաղաղության հաստատմամբ։ Ֆիդան։ Օրբանի կուսակցությունը Հունգարիայի խորհրդարանի ընտրությունում պարտվել է ընդդիմադիր Պետեր Մադյարի ուժին։ Հայաստանի վարչապետը շնորհավորել է Մադյարին հաղթանակի առթիվ։ Ընտրության արդյունքը ողջունել է նաև Եվրոպան։ Միացյալ Նահանգների զինված ուժերը կսկսի իրանական նավահանգիստների շրջափակումը։ Իրանն այլևս չի կարողանա նավթ վաճառել։ Թրամփ։ Հորմուզի նեղուցի շրջափակումը կշարունակի բացասաբար ազդել միջազգային շուկայի վրա։ Պեսկով։ Լիբանանում Իսրայելի հարձակումների հետևանքով զոհերի թիվը գերազանցել է 2000-ը։ Եթե ես չլինեի Սպիտակ տանը, Լևոն 14-րդը չէր լինի Վատիկանում։ Թրամփ։ Հռոմի պապը հայտարարել է, որ չի վախենում Թրամփից։